Ստենք եղբայրներ քույրեր սրտանց ասենք Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Շնորհակալ ենք Տիրոջից այսօրվա համար։ Ասենք իրապես Փառք Հիսուսին, որ այսօր մենք միասին ենք Տիրոջ տան մեջ հերթական Տիրակի օր, դերունական օր, պաշտամունք Տիրոջ տան մեջ գտնվելու։ Գիտակցենք, որ մեզանից յուրաքանչյուրը Տիրոջ առջև շատ թանկարժեք, թանկագին հոգի է։ Ամեն մեկս եղբայրներ քույրեր։ Ոչ մեկ թող ինքն իրեն չարժեքազրկի, այսպես ասեմ, չհամարի, որ Աստծո մոռացված մեկն է։ Ոչ, Տերը բոլորիս մեծ գին է վճարել, բոլորս թանկագին հոգիներ ենք, մեր անհայտ քույրն է մեզ միացել երկար բացակայությունից հետո,
ոչ ոք չի մոռացում եկեղեցում Տիրոջ ընտանիքի մեջ։ Տերը օգնական լինի։ Ես մի հատ վկայություն պիտի ասեմ եւ անցնենք առաջ։ Երեք լսում էինք միասին, նույնի հետ միասին, եւ շատ ազդեց ինձ վրա, շատ կենթանի մի վկայություն, գուցե ոմանքդ հասցրել եք լսել ընդհանուր Viber-ի վրա եղբայրները, որ ուղարկել էին։ Ուրեմն Աշտարակից հրայր եղբայր ունենք, չեմ ճանաչում իրեն, որը շատ իրապես խոնար մի եղբայր էր, այդպես իր վկայությունից երևում է, որ նա Տիրոջից իսկապես կանչված մեկը լինելով, Տիրոջ ձայնը զանազանող մեկը լինելով, ուրեմն այդ գյուղերից մեկում ծառայության կանչված մեկը, որ ասում է, նոր ապաշխարել եմ, եւ մի քանի ամիս հետո արդեն եղբայրները ինձ բանարեցին, կարգադրեցին, որ այս ինչ փոքրիկ գյուղի մեջ ծառայությունը ինքը ստանձնի, այսինքն պատասխանատվություն վերցնի, պաշտամունքներին գնա, մասնակցի, Աստծո խոսքը քարոզի, որովհետև ասում են եղբայր չկար, ընդամենը 8-10 հոգի քույրիկներ էին, եւ միակ եղբայրը ինքն էր, հետեւաբար պիտի եղբայրը հավատարմորեն պաշտամունքի ներկա լիներ։ Եվ ասում է այդ օրը, որ պիտի գնայի, ուրեմն միշտ պաշտամունքի գնալու գյուղից գյուղ, ասում է, ոտկով էի գնում, մոտավորապես 7-8 կիլոմետր ոտկով գնալ, ինչ օրինալ բան է, չէ, պաշտամունքի գնալ ոտկով, ուխտի նման մի բան է, ուխտ անելու նման մի բան է, ամեն անգամ, երբ որ Տիրոջտուն պիտի գնաս, ոտկով, քայլելով, խորելով, Աբրահամի նման, Իսահակի ձեռը բռնած, որ 3 օր ճամփա գնաց եւ այլ։ Եվ ասում է այդ օրը անձրևային օր էր, եւ բավական ուժեղ անձրևային օր էր, մտածեցի, որ դիմեմ եղբորս, որ ապաշխարած չէ, իր մեքենայով գնամ պաշտամունքի, այդ օրը ոտկով չի գնալ։ Միջդեռ ասում է այդ մեքենան, որ ես գնացի ու խնդրեցի, որ ինձ տրամադրի մեկ օրով պաշտամունքի, ես էի նվիրել իրեն, եղբայրը նվիրել է իր եղբոր մեքենան, եւ հիմա եղբոր պատասխանը իհարկե պարզ է, որը դժգոհ էր ապաշխարած եղբոր կյանքից, որը բավական չի ապաշխարել, ես մի հատ էլ մեքենա ես ուզում, որ ես քեզ մեքենա տրամադրեմ, այսպես խիստ վիճակ։ Ես ասում եմ, այսպես քարացա մի պահ, ասի լավ, եթե չես տալիս, դու գիտես, դու որոշիր, ես դուրս եկա եւ ոտկով շարունակում եմ պաշտամունքի, եւ ասում եմ, սիրտս լեցված էր, բնական է, խորհուրդներ կան, մարդկային խորհուրդներ են խառնվում, ասում եմ, ես իրեն մեքենա նվիրեմ, մեքենա տամ, եւ այսօրվա օրով ինձ մեքենա է պետք, որ ես պաշտամունքի գնամ անձրևային օրը, եւ ինձ չի դրամադրում, եւ այսպես ասում է, սիրտս լեցված էր, եւ ասում է, Տերը այցելեց ինձ հենց ճանապարհին, շատ հետաքրքիր վկայություն է, ասում է, տեսնում եմ մի մեծ գունդ իմ վրա է գալիս, ուշադրություն դարձեցի, տեսա, որ դա երկրագունդն է, որ իմ վրա է գալիս, եւ Տիրոջ ձայն անմիջապես խոսեց ինձ հետ, ասելով, ինչ ես տեսնում, հրայր, ասի, տեսնում եմ երկրագունդը, ասաց, կարող ես այդ երկրագնդի վրա Հայաստանի տեղը ցույց տալ, ասաց, դժվար է երկրագնդի վրա Հայաստանի տեղը ցույց տալ, որովհետև ես գիտեմ, որ քարտեզի վրա մեր երկիրը շատ փոքր է, հազիվ կարող ես գտնել, լավ, ասաց, եթե Հայաստանը չես կարողանում գտնել, կարող ես քո գյուղը գտնել, առղվել եմ ես Տեր, ասաց, հնարավոր չէ, լավ, եթե գյուղը չես կարողանում գտնել, քո անձդ կարողանում ես գտնել այդտեղ, ասում է, այլևս չկարողացա համբերել, ասում է, հիշիր, որ Աստված մատը դրել է ճիշտ քո վրա, այս ամբողջ տեսերքի մեջ, քո վրա է դրել, որպեսզի դու այս պարտականությունը կատարես հավատարմորեն, եւ ես կարծում եմ, որ այս մատնացույցը Աստվածային կողմնորոշումը ոչ միայն սպասավորների ծառայության համար է պատասխանատվություն կրելով, սա իհարկե մեծ, կարելի ասել մխիթարական խոսք է, բոլոր այն ծառայողները, որոնք այդպես էլ այդպես միայնակ ծառայում են, օգնական թևեր չունեն եւ մտածում են, որ իրենք միայնակ են մնացել, այդ բոլորին է վերաբերվում, բոլորս ենք թանկագին հոգիներ Տիրոջ առջև, եւ եթե երկնքի ու երկրի առարիչ եղող Աստված իր մատը դրել է յուրաքանչյուրիս վրա, ինչպես մենք կարող ենք անտարբեր մնալ իր կանչից եղբայրներ քույրեր, ինչպես կարող ենք, եւ ասում եմ, ամբողջ ճանապարհ, եւ ինչ եմ ասում, Տեր, ես ոչ միայն ոտկով կգնամ, ես սողալով կգնամ, Տեր, ասում եմ, եւ ամբողջ ճանապարհը արտասուքով, ասում եմ, գնում եմ մինչեւ պաշտամունքի վայրը, եւ այսօր այդ փոքրիկ յուղակը, որ 10 հոգի ուներ ընդամենը, այսօր 50-60 հոգի, 15 եղբայրներ ավելացած, ծառայությունը
օրտնված։ Ասելիքս ինչ է, եղբայր, վկայություն իսկապես նախ ինձ համար, մեզ համար մեծ մխիթարական էր, որ գիտենանք, որ Աստված յուրաքանչյուրովս հետաքրքրված է, դո որևիցե մեկի մտքով չանցնի, որ ինքը մոռացված մեկն է, անարժեք մեկն է, կամ ինքը ցանկալի մեկը չէ Աստծո համար, կամ եկեղեցու համար, այդպիսի բան գոյություն չունի իրականության մեջ։ Սատանան հակառակորդը փորձում է ամեն երբ կրակոտ նետերով մեր ուժերը ջլատել, ասելով, որ դու երևի այդքանը կարևոր մեկը չես, Աստված էլ քեզ մոռացել է եւ այն, այդպիսի բան գոյություն չունի, նա որ իր որդին մեզ համար չխնայեց, ինչպես գրված է Ռոմեացիս 8-րդ գլխի մեջ, ինչպես մնացած բաները մեզ չի շնորի։ Աստված իր որդին է տվել մնացած բաները, ինչպես նա չի շնորի, իհարկե պիտի շնորի, նույնիսկ մեր խորացից, մեր մտածածից այն կողմ առավել եղբայրներ քույրեր։ Տերը թող օրհնի մեզ, 5-7 օրը ունենք շատ օրհնյալ պաշտամունք, բավականին այսպես համեստ ներկաներով, բայց շատ օրհնյալ պաշտամունք ունեցանք, եթե պաշտամունքը վերջացավ, առաջի բառը սա էր. Ափսոսում եմ բոլոր նրանց համար, ովքեր բացակա գտնվեցին այսօրվա պաշտամունքի։ Մեր մեջ էին եղբայրներ, Գրիշա եղբայրը, Արսեն եղբայրը, շոշափելի կերպով նկատել էր Աստծո հոգու ներկայությունը, որ խոսքը այսպես ներդաշնակ եղբայրների միջոցով փոխանցվեց եւ ամենքս օրտնված, լոծված, զորացած գնացինք մեր տները։ Ասելիքս ինչ է, որ մարգարիտները միշտ կան։ Աստծո խոսքը որպես մարգարիտ միշտ շնորվում է։ Հարցը սա է, որ մենք ժամանակին վերցնում ենք այդ մարգարիտը։ Մեր ունեցածը ծախում ենք այդ մարգարիտը վերցնելու համար, գնահատում ենք այն։ Ուրիշ բան է, որ Հիսուս ասում է, ձեր մարգարիտները խոզերի առջև մի կցեք, սա աշխարհի անհավատության մասին է խոսքը, որ ասում է, կարող են տրորել, հետո էլ գալ ձեր վրա բարձրանալ։ Բայց մենք գոնե հոգևորներս, հավատացյալներս պիտի գիտակցենք եւ հասկանանք, որ մեզ անհրաժեշտ է իրապես գնահատել ժամանակը, ժամանակին եղած խոսքը եւ մնացած բանը։ Ուստի խնդրում եմ Աստծո ողորմությամբ ուշադրություն դարձնենք Աստծո խոսքին։ Խնդրեի, որ ջուր բերեք։ Այսօր կուզեմ ձեզ հետ կիսվել Քրիստոսի օրինակության նմանությունը մեր մեջ թեմայի շուրջ, որի մասին 5-7 օրը մի կարճ փորձեցի անդրադառնալ շատ հակիրճ եւ միանգամից այդպես դերասերտից մեջ դրեց, որ այս նյութը ավելի ընդլայնվի, որ Քրիստոսի օրինակը դա միայն ավետարանի մեջ չէ, որ գրված է, դա իրականություն է, նաեւ փոխանցվող կյանք է մեր յուրաքանչյուրիս մեջ, եղբայրներ քույրեր։ Մենք կանչված ենք նրան նման լինելու։ Նրա օրինակը մեր կյանքի մեջ բոլորովին հասանելի է Սուրբ Հոգու ձեռքով, Աստծո խոսքի զորության ներգործությամբ, եթե մենք հնազանդություն ունենանք, եթե մենք այդ մարգարիտները, այդ քիչ առաջ մարգարիտի մասին էի խոսում, եթե մենք այդ մարգարիտը այսպես շարան-շարան հավաքենք մեր վրա, մեր կյանքի օրերի, տարիների մեջ, շնորհակալ եմ, ապա կտեսնենք, որ տարիների ընթացքի մեջ պարապ չի եղել Աստծո խոսքը մեր կյանքի մեջ։ Եթե մեզ հաջողվի գոնե յուրաքանչյուր պաշտամունքից մեկ մարգարիտ փոքրիկ վերցնենք եւ մեզ հետ տանենք մեր սրտի մեջ ունենալով, տարիների ընթացքի մեջ մեր հոգևոր կյանքի մեջ մենք կտեսնենք հայելու մեջ, հոգևոր հայելու մեջ Քրիստոսի պատկերը մեր վրա, եղբայրներ քույրեր։ Բայց եթե այդ մարգարիտը մենք ծածկեցինք թաշկինակի մեջ եւ նույնությամբ վերադարձրեցինք մեր կյանքի մեջ, հազիվ թե շատ մեծ փոփոխություններ լինեն։ Ընթացք աստվածապաշտության, եղբայրներ քույրեր, սովորելու եւ այդ սովորածը վերցնելու եւ այն նաև փոխանցելու ընթացքը։ Հիմա կնայենք մենք ավետարանից, որ ավետարանը երկու կողմից է աշխատում։ Եվ բուն մեր փրչի, մեր ավակ եղբոր Հիսուսի կենդանի օրինակը, եւ նաև առաքյալների միջոցով փոխանցված օրինակը, որ մեզ ավետարանը փոխանցում է, որ առաքյալի միջոցով, որ ասելով ինձանից սովորեք կամ
ինձին նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի։ Հիշում եք Տեր Հիսուսի այն մեծ կանչը, կոչը բոլոր մարդկությանը, այդ թվում նաև մեզ հավատացյալներից, որ Տեր Հիսուս ասեց, եկեք ինձ բոլոր հոգնած և բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ, իմ լուծս ձեր վրա արեք, ինձանից սովորեք, որ ես հեզեմ ու սրտով խոնար, և ձեր անձերին հանգստություն պիտի գտնեք, որտև իմ լուծս քաղցր է, և իմ բեռս թեթև։ Իմ լուծս քաղցր է, և իմ բեռս թեթև։ Ուրեմն երկու բան կա հոգնած և բեռնավորված մարդու համար։ Մեզանից քանիսս ենք զգում, որ մենք ժամանակ առ ժամանակ բեռնավորվում ենք, հոգնում ենք այս աշխարհի մեջ։ Իհարկե սկիզբը բոլորովին այլ է, երբ որ մարդը տիրոջը չի ճանաչել, աշխարհի հոգսով, բեռով, մեղքերով ծանրաբեռնված դիմում է Հիսուսին, ազատագրվում է մեղքերի բեռից, բժշկություն է գտնում և այն, բայց նաև կա ընթացիկ կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ բեռնավորված և հոգնած վիճակներ, երբ որ մենք ակամայից կյանքի բերումով հեռանում ենք տիրոջ ներկայությունից, նրա հետ այդ մտերմիկ հաղորդակցությունից, ուրեմն երկու բան կա հոգնած և բեռնավորված մարդու համար, որպես նա հանգչի և հանգստություն ունենա, վայելի տիրոջ լուծի քաղցրությունը և նրա բեռան թեթևությունը եղբայրներ քույրեր, երկու բան կա, նախ իր լուծը մեր վրա պիտի վերցնենք, իր լուծը մեր վրա պիտի վերցնենք, և երկրորդը իրենից սովորենք, որովհետև տիրոջ լուծը եղբայրներ քույրեր, նաև այն խաչն է, որ մենք ամեն օր պիտի կրենք մեր կյանքի մեջ։ Լուծ ինքն նշանակում է կապվածություն, փոխադարձ կապ, մենք դրա մասին բացատրենք, լուծը դա նաև այն միջոցն է, որ օրինակ ձիերին իրար կողք կապելով, որպես նրանք համակայլ վազեն իրարյուտ հավասար քայլեն, միասնական մեկ լուծ են դրում դրանց վրա, որպեսի կապված լինեն, կապվածության խորհուրդ է։ Եվ այդ իմաստով Տեր Հիսուս ասաց, եթե մեկը կուզե իմ ետևիցս գալ, որը գրված է Մատթեոս ավետարան, ուրեմն 16-րդ գլխի 24-րդ համարից, ասում է, այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց, եթե մեկը իմ ետևիցս գալ կուզե, թող իր անձը ուրանա և իր խաչը վերցնե և իմ ետևիցս գա։ Տեսեք, կապը աշակերտի և վարդապետի կամ մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի միջև աշակերտության կապը խաչն է, որը ամեն օր մենք վերցնելու անհրաժեշտություն ունենք, որովհետև ով որ իր անձը կապրեցնե, պիտի կորցնե այն, և ով որ ինձի համար իր անձը կկորցնե, պիտի գտնե այն, որովհետև ասում է, ինչ կշահի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստակի և իր անձը կորցնե, կամ իր անձի համար ինչ ազատ չեք, պիտի տա մարդը։ Սա ամեն օրյա ընտրություն է եղբայրներ, քույրեր, կյանքը իր բոլոր դժվարություններով, վերուբարներով ամբողջանում է մեզ տրված այն խաչը, յուրաքանչյուրիս հավատքի չափ, կարողության չափով տրված խաչը, որը հոժարությամբ տանելու, սիրով տանելու, քանի որ երբ որ մենք նրա անունով ենք վերցնում այդ խաչը նաև դառնում է թեթև և քաղցր մեզանից յուրաքանչյուրի համար, նախապես պաշտպանվելով աշխարից եկած ապականությունից, որտեղ Պողոս ասում է, թե Քրիստոսի խաչով ես աշխարհին մեռած եմ և աշխարհը ինձ համար է մեռած, այսինքն ազատագրված մի կյանք։ Իսկ իրենից սովորելու շատ բաներ կա իհարկե սրա շուրջը խոսելու, ուղղակի պիտի կենտրոնանանք բուն պատգամի վրա։ Իսկ իրենից սովորելու բազում օրինակներ ունենք, որ Հիսուսը, օրինակ Հովանու 13-րդ գլխի մեջ սովորեցնում էր իր աշակերտներին, ասելով հետևյալը, 13:34 համարը, որտեղ ասում էր հետևյալը, «Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որպեսի դուք էլ մեկս մեկ սիրեք»։
Այսինքն Հիսուսը կոնկրետ օրինակ է ցույց տալիս, թե ինքը ինչպես է սիրել իր աշակերտներին, ասում է, այդ օրինակը ունենալով մեկս մեկ նույն սիրով սիրեցեք։ Եվ Հովհաննես առաքյալը իր թղթերի մեջ բացատրում է Աստծո սիրո որակը, մեծությունը, որ ինչպես Աստված իր որդին մեզ համար չխնայեց եւ իր կյանքը դրեց, մենք էլ պարտավոր ենք, ասում է, մեկս մեկի համար, մեր եղբայրների համար մեր կյանքը դնելու։ Այս սիրո որակն է, որ մեզ համար օրինակելի է դառնում Սուրբ Գրքի մեջ։ Ոչ թե մարդկային փոխադարձ սեր, ասենք, այսպես ընտրովի սեր, Աստվածային սերը ընտրություն չունի, Աստվածային սերը տարածվում է բոլորի վրա։ Անվերապահ սերը, ագապե սերն է դա։ Եվ իհարկե խոնարհության օրինակը նույն Հովանու 13-րդ գլխի մեջ, երբ որ Տեր Հիսուսը վեր կացավ ընթրիքից հետո, հիշում եք, խոնարհվեց իր աշակերտների առջև, մեջքի մի ղենջակ կապելով, և սկսեց իր աշակերտների ոտքերը լվանալ։ Եվ երբ որ այն վերջացրեց, տեսեք Հիսուսը ուղղակի ասում է, որ դուք ինձ ասում է վարդապետ և Տեր եք կոչում և լավ եք անում, որտեղ այնպես եմ, եթե ես Տերս ու վարդապետես ձեր ոտքերը լվացի, ուրեմն պետք է, որ դուք էլ իրարու ոտքերը լվանաք, որովհետև ձեզ օրինակ տվեցի, որպես ինչպես ես ձեզ արի, դուք էլ անեք։ Ճշմարիտ եմ ասում, որ ասում է, ծառան իր տիրոջից մեծ չէ, և ոչ էլ ղրկվածը իրեն ղրկողից մեծ է։ Երանելի եք, եթե այս բաները գիտեք և կանեք։ Խոնարհության մի բացարձակ օրինակ, որ Հիսուսը ցույց էր տալիս իր աշակերտներին, որ ինքը եկել է սպասավորություն անում։ Ես ասում եմ ձեր մեջ սեղանապետի նման եմ, Տեր եմ, բայց ես եկել եմ, ասում եմ, ձեզ սպասավորություն անում, որդի մարդու եկավ ոչ թե ասում եմ սպասավորություն ընդունելու, հապա սպասավորություն անում և իր կյանքը շատերի համար դնելու։ Սա է խոնարհության ամենաբարձր աստիճանը, որ Փիլիպեցիս երկրորդ գլխի մեջ կարդում ենք դրա մասին, որ Պողոս ասում է, որ Տերը այնչափ խոնարհվեց, այս մտքով նորոգվենք, որ մինչև իսկ հոժարեց խաչի մահվան, այն էլ խաչի անարգ մահվան, և ասում է հայրը նրան այդ խոնարհության համար այնպիսի մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է։ Վերջին հաշվով Աստծո հավիտենական ծրագիրը եղբայրներ քույրեր կոչված է հավատացյալի համար իր որդու պատկերին կերպարանակից դարձնել, նմանակը, նման լինելու, այսինքն նույն հոգին, նույն Քրիստոսի հոգին, որ ինչ որ բնակվում էր Աստծո որդու մեջ, բնակվի մեր մեջ իր բոլոր հատկանիշներով։ Դրա համար Պողոս առաքյալը Ռոմեացիս 8-րդ գլխի մեջ ասում է, նա որ Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ։ Այսինքն պատկանելության ինչ-որ խնդիր կա, մենք նրանից ենք, նրանով և նրա համար ենք եղբայրներ քույրեր։ Ընթերցում եմ Ռոմեացիս ուրեմն 8-րդ գլխի 28-29 համարներ, որտեղ առաքյալ ասում է, մենք գիտենք, թե ամեն բաները բարին գործակից կլինեն նրանց, որոնք Աստված կսիրեն, որոնք նրա նախասահմանությունովը կանչված են, որովհետև նրանք, որոնք առաջ կճանաչեր, նրանց սահմանեց առաջվանից իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որպեսզի նա անդրանիկ լինի բազմաթիվ եղբայրների մեջ։ Այսինքն սա է Աստծո նպատակը եղբայր, առաջվանից, հավիտենական դարերից առաջ Աստված ճանաչել և կանչել է մեզ, իր մատը դրել է մեր վրա։ Մենք երջանիկ ժողովուրդ ենք, Աստծո ժողովուրդ, մենք գնահատենք այս Աստվածային մեջ շնորհքը, որ Աստված մեզ կանչել է իր որդու պատկերին կերպարանակից լինելու, հետևաբար գնահատենք այս Աստվածային շնորհքը և գործնական կյանքի մեջ եղբայրներ քույրեր։ Տեսեք Սուրբ Հոգին ոչ միայն հավիտենական դարերից առաջ որոշել է կամ ծրագիր ունի կամ նպատակ ունի, այն նաև ներգործել է եկեղեցու մեջ։ Եթե ավելի շոշափելի է, երբ որ
մենք տեսնում ենք մեզ նման մարդ արարածի մեջ Քրիստոսի կյանքը։ Երբ որ մենք օրինակ Հիսուսի օրինակը տեսնում ենք, մեր մտքի մեջ մի բան է անցնում, ասում ենք, նա դե Աստծո որդին է, նա առանց մեղքի ծնած մեկն է, նրա մեջ բնավ մեղք գոյություն է, հետևաբար ինչպես մենք կարող ենք նրան նմանվել։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ մերիններից, ասենք, մեր եղբայրներից, քույրերից, առաքյալներից, որոնք մեզ նման մարդիկ են եղել տկարություններով պատված, և ունեցել են այդ համարձակությունը Պողոսի նման ասելու, որ ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի, սա արդեն թույլ է տալիս մեզ հավատալու և վստահելու և հանձնվելու, որ այդ նույն Սուրբ Հոգին կարող է մեր մեջ նույն գործը, նույն ճարտարապետությունը առաջ տանել Քրիստոսի պատկերին կերպարանակից լինելու։ Եղբայրներ, քույրեր, ես ընթերցում եմ Սուրբ գրքից գոնե երեք տեղ մենք հանդիպում ենք Պողոսի համարձակության հետ կապված, որ Պողոսը համարձակում էր ասելով, ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսը։ Ուրեմն առաջի Կորինթացից 4-րդ գլխի 16-րդ համար Պողոսը հետևյալն ասում. Ուրեմն աղաչում եմ ձեզ, ինձ նմանող եղեք։ Միշտ հիշեք, եղբայրներ, Սուրբ գրքի մեջ, եթե գրված է ուրեմն կամ արդ կամ որովհետև, ուրեմն դրանից ետ պիտի գնանք, տեսնենք, թե Պողոսը ինչ նկատի ուներ, որ ասում է ուրեմն ինձ նմանող եղեք։ Եթե այս գրքի մեջ մի քիչ ետ են գնում, տեսնում ենք, որ Պողոսը իր կյանքից վկայություններ ունի ասելիք, որով մենք պիտի նմանվենք Պողոսի ընթացքին, այսինքն նա որ ընդունել էր տիրոջ շնորհքը, անցնում էր մի ընթացքով, որը ճիշտ Քրիստոսի բնության նմանություն էր։ Ուրեմն 9-րդ համարից եթե կարդանք, մինչ այդ 4-րդ գլխի հենց առաջի համարների մեջ մենք նկատում ենք, որ Պողոսը դատվում էր հենց իսկ հավատացյալների կողմից, որպես Աստծո տնտես, որպես Աստծո խորհուրդների տնտես դատվում էր, այսինքն մարդիկ ասում են, դե Պողոսն է մի ծանր խոսք ունի, նրա արտաքինը տկար է, բայց խոսքը ծանր է, վերջապես շատ բաներ անհասկանալի էր, բայց Պողոս ասում է, սա ոչինչ բան է, եթե ես ձեր կողմից դատվեմ, մանավանդ որ ես էլ ասում է, իմ անձը չեմ դատում, որտեղ ինձ դատող ով է, Տերն է, ուրեմն ժամանակից առաջ ասում է, դատողություն չանենք, այլ սպասենք ժամանակներին, երբ որ Տերը խավարի գաղտնիկը լույս պիտի անե, սրտերի խորհուրդները հայտնի պիտի անե, և այն ժամանակ ամեն մեկի գնահատականը Աստծուց պիտի լինի, եղբայրներ, քույրեր։ Եվ Պողոսը այսպես խոսում էր իր և Ապողոսի օրինակը բերելով, որ ոչ Ապողոսն է, ասենք կարևոր, ոչ Պողոսը, սրանք ընդամենը Աստծո ծառաներ են, հապա Աստված է, որ ձեր մեջ գործ է սկսել, աճեցրել է ձեզ, Պողոսն էլ, Ապողոսն էլ, Կեփաստն էլ, կյանքն էլ, մաղն էլ, Քրիստոսն էլ, ասում է, ամենքը ձերն են, և Քրիստոս ձերը, և Աստված ձերն է։ Շատ հետաքրքիր է վերջացնում 3-րդ գլխի վերջավորությունը, ընդհանրապես Սուրբ գիրքը շատ գեղեցիկ է իր ամբողջության հատվածի մեջ, որ ինչ նկատի ուներ Պողոսը, որ ասում էր, ուրեմն ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի։ Քանզի Աստված ասում է մեզ հետիններս, 9-րդ համարից եմ ընթերցում, մեզ առաքյալներս մահապարտների նման արեց, որովհետև տեսարան եղանք աշխարհին, հրեշտակներին և մարդկանց, մենք հիմարներ ենք Քրիստոսի համար, դուք իմաստուններ Քրիստոսով, մենք տկար, դուք զորավոր, դուք փառավորյալ, իսկ մենք անարյալ։ Տեսնում եք, ինչքան հոժարություն ունի Պողոսը Հիսուսի հոգիով լեցված, որ ինքը պատրաստ է խոնարվելու, հոժար է խոնարվելու, միայն թե դիմացինը բարձրանա, միայն թե դիմացինը սխալ համարում չունենա այն Սուրբ գործին ծառայությանը, որին տրված էր Պողոսը։ Մինչև այսօր կանութենանք, կծառավինք էլ, մերք էլ կմնանք, կծեցվինք, աստադական կպտտվինք, մեր ձեռքերով կաշխատենք, երբ մեզ նախատեն կորտնենք։
Երբ կհարածեն, կհամբերենք, երբ գեշք խոսեն, կաղաչենք, իբրև աշխարհի ախտեղություն ամենքին անարգանք եղանք մինչև հիմա։ Պողոս, երբ որ ասում է աշխարհին տեսարան եղանք, ընդհանրապես մահապարտների օրինակի մեջ հետաքրքիր է մի բան, ընթերցում 3, մահապարտները ասում են, մինչև որ պիտի հասնեն, ասենք, խաչին, այն ժամանակվա խաչելությամբ, որ մահապարտներին, ասենք, կանգնում ժողովրդի առաջ, պիտի քայլել իրենց խաչով, մինչև այնտեղը, ինչպես Հիսուսը իր խաչով գնաց մինչև Գոլգոթա, եւ ասում է ժողովուրդը, ամեն մեկը իր անարգանքի խոսքը պիտի ասեր, որպես դատապարտված մեկը։ Հիմա Պողոս ասում է, տեսարան ենք եղել, հրեշտակների եւ մարդկանց առջև, ուցե մտածում եք, որ մենք անարգված ենք, բայց դուք եղեք փառավորված, դուք մենք հիմարներ, դուք իմաստուններ, երբ որ ասում են, մեզ նախատում են, օրհնում ենք, երբ որ ասում են, մեզ հալածում են, համբերում ենք, սա միթե տիրոջ բերած վարդապետությունը չէ, լեռան քարոզի մեջ, երբ որ Տերս ասում էր, երանի է ձեզ, ասում են, երբ որ ձեզ կհալածեն, կնախատեն, սիրեցեք ձեր թշնամիները, աղոթք արեք ձեզ անիծողների համար, եւ այլն, եւ այլն։ Սա նույն հոգին է, ինչ որ Հիսուսը սովորեցուն մեր իր կենդանի խոսքով իր աշակերտներին, մենք տեսնում ենք Պողոսի կյանքի մեջ։ Ուրեմն, սիրելիներ, եթե Պողոսի կյանքի մեջ սա իրականություն է, ուրեմն նույն իրականությունը մեր մեջ կարող է լինել, եւ կա դա իրականության մեջ։ Միայն թե մենք հուժար սրտով ընդունենք այն ամենը, եղբայրներ, քույրեր։ Եվ Աստծո խոսքը մեզ հենց դրա մասին է խոսում, որ ասում է, մինչև հիմա աշխարհի ախտեղություն եղանք, ամենից անարգ եղանք մինչև հիմա։ Եթե գնանք ավելի, ասում է, մենք Քրիստոսի մահն ենք կրում մեր մեջ, որպեսզի նրա կյանքը հայտնվի ձեր մեջ։ Ինչ հուժարություն, ինչ զոհաբերություն, ինչ խոնարհություն, եւ սրա մեջ է, երբ գնանք Հիսուսի պատվերը, որ ասում ենք, եկեք ինձ բոլոր հոգնած եւ բեռնավորված, ձեր անձերին հանգստություն պիտի գտնեք, պիտի հանգչեք, իրական երջանկությունը, ուրախությունը, հոգեոր կյանքը սրա մեջ է, եղբայրներ, քույրեր։ Պողոսը ասում, որ երբեք դժգոհությամբ չի ներկայացնում, թե այսպես արեցին մեզ, այսպես նախատեցին եւ այլն, այլ հակառակը, Պողոսը այս բոլորի մեջ գողանում է տիրոջից եւ երջանիկ է, որ Քրիստոսի սերը, թեև մերժվել է աշխարհի կողմից, բայց մեր կողմից ընդունված է որպես գանձ, եղբայրներ, քույրեր։ Աստուանը փառավորվի։ Խոնարհության օրինակի մեջ, երբ որ մենք նայում ենք Մատթեոս ավետարան 23-րդ գլխի մեջ, եղբայրներ, քույրեր, տեսեք, ինչ է ասում Տեր Հիսուսը, Մատթեոս ավետարան 23:12 համար մեջ, ով որ ասում է իր անձը կբարձրացնե, պիտի խոնարի, և ով որ իր անձը խոնարեցնե, պիտի բարձրանա։ Այս բանը, եղբայրներ, քույրեր, շատ ժամանակ մեր կյանքի մեջ չի մարսվում, մեր ադամական խառնվածք, մեր շունչը, մեր մարդկային բանականություն, ասում է, քեզ խելքի ցանողը, քո ասում է, ինչն է, քո բանականությունն է։ Մեզ խանգարում է, որպես մենք լիարժեք կերպով տրվենք տիրոջը։ Պետրոսի թղթի մեջ, եղբայրներ, քույրեր, այսպիսի համեմատություն կա, ես դա էլ կուզեմ մեջ բերել, առաջի Պետրոս 2-րդ գլխի 21-22 համար, ասում է, քանզի դուք այս բանի համար եք կանչվել, որովհետև Քրիստոսը ձեզ համար չարչարվեց և ձեզ մի օրինակ թողեց։ Տեսեք, օրինակը ոչ թե պատմելու համար է, ոչ թե ներկայացնելու համար է, որ ասենք, տեսեք, Քրիստոս ինչպիսի չարչարանքներ կրեց ողջ մարդկության համար, թեկուզ ինձ համար, այդ օրինակը նաև որպես կյանք մեր մեջ իրագործվելու, Սուրբ Հոգով ներգործվելու համար է տրված ավետարանի միջոցով, եղբայրներ, օրինակ թողած, որպեսզի իր շավիղներին հետևենք, նա մեղք չգործեց, իր բերանի մեջ նենգություն չգտնվեց, բայց կնախատվեր ու փոխարենը չէր նախատեր, կչարչարվեր ու սպառնալիք չէր, հապա ինքն իրեն արդար դատավորին կանձներ։ Նույն բանը Պողոսը չի վկայում, ասում է, մեզ անարգում են, մենք աղաչում ենք, մեզ չարչարում են, մենք համբերում ենք,
Սա հնարավոր է մարդկային խառնվածքով։ Իհարկե ոչ։ Մարդկային խառնվածքով դա անգարելի է։ Միայն իր բնությունը, իր էությունը մեր մեջ բնակվելով մենք կարող ենք այս լիարժեք կյանքը ունենալ։ Եթե Պողոսը հոգու հայտնությամբ չընկալեր Քրիստոսին նմանվելու այս մեծագույն շնորհքը եղբայրներ գրել, հապա ինչ էր նրան ստիպում, որ իր շահը վնաս համարեր, կամ ամեն բանից զրկվել Քրիստոսի գերազանց գիտության համար, ամեն բան աղբ համարել միայն թե Քրիստոսի շահի, եթե այս բնությունը, այս էությունը նրա կյանքի մեջ իրականություն չլիներ։ Այսօր եթե երբ որ քարոզում ասում են մի սիրեք աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ է, երբեմն դառնում ենք շատերին թշնամի։ Բայց Հակոբոս ասում է, նա որ աշխարհի սերը ունի իր մեջ, նրա մեջ հոր սերը չկա, Աստծո սերը գոյություն չունի։ Եվ ավելին, եթե մեկը աշխարհի հետ բարեկամություն անում, ինքն իրեն Աստծո թշնամի է դարձնում, եղբայրներ գրեր։ Տեսեք ինչպեսի հակասություններ կա, բա ինչպես անի, որ մարդը աշխարհը չսիրի, ինչպես անի, որ աշխարհի հետ բարեկամություն չանի, Քրիստոսի բնությունը պիտի ունենաս, Քրիստոսի ներկայությունը պիտի լինի քո կյանքիդ մեջ, որպեսզի քո կյանքիդ մեջ այդ բոլոր հարցերը բնականորեն լուծված լինեն, այլևս քեզ աշխարհի հմայքը չքաշի, չտանի քեզ չհեռացնի տիրոջ ներկայությունից։ Ես Ֆիլիպեցիներից մի համար պիտի ընթերցեմ, նորից երրորդ գլխի 7-րդ համարը, բայց ասում է, ինչ որ ինձ շահեր, այն Քրիստոսի համար վնաս համարեցի, իր բոլոր բաները վնաս եմ համարում, իմ տիրոջս Քրիստոսի գերազանց գիտության համար, որի համար ամեն բանից զրկվեցի և աղտեղություն եմ համարում, որպեսի Քրիստոսը շահե։ Տեսեք, երբ որ մարդը հոգևոր կյանքի մեջ տկարանում է և հայացք ուղում է աշխարհի վրա, հայացք ուղում է այսպես համեմատությունների վրա, ինչպես Ասապը ամբարիչների հաջողությունները տեսնելով գայթակության մեջ էր գրեթե, երբեմն գալիս է կասկած, երբեմն նաև ափսոսանքի զգացողություն, որ արդյոք ես այս կամ բաները թողեցի պարապ տեղներ, բայց քավլիցի եղբայրներ քույրեր, Պողոսը պնդում և ասում է, որ ամեն բաները վնաս եմ համարել և ամեն բանից հոժար եմ ինձ զրկված համարել, որովհետև այդ զրկանք իրականության մեջ քեզ բերում եմ ավելի մեծ օրտնություններ, երկնային գանձեր, հրաշք, աստվածային մի լեցուն կյանք, Սուրբ Հոգով լեցուն կյանք, որը ոչնչի հետ, որևէ բանի հետ համեմատել ուղղակի կարելի չէ, կարելի չէ, եղբայրներ։ Մեկ խոսք բավական է, որ քո ականջիդ հասնի տիրոջ բարի խոսքը, դու լեցված ես, դու ամբողջական ես, դու հոժար ես ամեն բան տալու նրան, ինչպես այդ առաջի վկայության օրինակի մեջ բերեցի, եւ մենք մեր կյանքի մեջ ենք զգացել, լսել, տեսել Աստծո մեծ շնորհքը եւ հոժար ենք ամեն բան տալու, ամեն բան բանից հրաժարվելու, միայն թե նրա օրդնյալ ներկայությունից մենք չզրկվենք, եղբայրներ քույրեր։ Եկեք ինքներս մեզ ստուգենք այս իրավիճակի հետ կապված, կարող ենք մենք որևէ մեկին հորդորել ասելով, ինձ նմանվիր, ինչպես ես էլ Քրիստոսի։ Եթե կարող ենք Աստված օրհնի, իսկ եթե կարող չենք, ուրեմն նայենք տեսնենք որտեղ ենք մենք իրականության մեջ, որտեղ ենք հասել Քրիստոսի նման հասակի այս ընթացքի մեջ, որտեղ ենք հասել մենք շատ ժամանակ նույնիսկ հապաղում ենք կամ լռում ենք Քրիստոսի մասին վկայելու, եղբայրներ քույրեր։ Պողոսը, որ համարձակությունը ասելով, ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի, նա ուներ այդ լիարժեք իրավունքը և իր կյանքի մեջ երևում էր Քրիստոս կյանքը, իրականությունը, եղբայրներ քույրեր։ Նորից շարունակելով Աստծո խոսքը, մենք երկրորդ տեղն ենք հանդիպում, որ Պողոսը խոսում էր այս նույն համարձակությամբ, ասելով, որ ինձ նմանող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի։ Այսինքն, մեզանից որևիցե մեկը, եղբայրներ քույրեր,
Եթե պիտի համարձակվի եւ ասի որ ինձ նմանող եղեք ինչպես ես եմ Քրիստոս, ուրեմն կյանքը եւ խոսքը պիտի լինի նույնը։ Մենք կարող ենք խոսել, կարող ենք քարոզել շատ հրաշալի կերպով, կարող ենք խոսքին նաեւ հավանություն տալ, բայց բոլորովին այլ է, որ այդ խոսքը իրականություն լինի մեր կյանքի մեջ, եղբայրներ։ Ես շարունակում եմ առաջի Կորինթացի 11-րդ գլխից։ Տեսեք, Պողոս ասում է, ինձի նմանեցեք, ինչպես ես էլ Քրիստոսի։ Հիմա նորից, եղբայրներ, գնանք ետ, այս նույն համարի նախորդ հատվածը, տեսնենք, թե առաքյալը ինչ նկատի ուներ, որ միանգամից այդպես կոնկրետ բան է ասում։ Որովհետև, եղբայրներ, շարունակության մեջ տեսնում ենք, որ թեման բոլորովին տարբեր բանի մասին է խոսում։ Առաքյալը խոսում է, օրինակ, ամուսինների մեջ եղած փոխհարաբերության մասին, որ յուրաքանչյուր կնոջ գլուխը ամուսինն է, ամուսնու գլուխը Քրիստոս է, կինը պետք է իր գլխին ծածկ դնի, իշխանություն դնի, հրեշտակն իր համար, սա բոլորովին այլ թեմա է։ Բայց երբ որ մենք նայում ենք սրա նախորդ համարների մեջ, Պողոսը խոսում է նաև մի քանի բաների մասին, ինչպես ինքը որպես Աստծո ծառա ամեն կերպով բոլորին հաճելի է լինում և չեր փնտրում իր անձի օգուտը, հապա շատերին է որպեսի փրկվել։ Ես ընթերցում եմ ուրեմն 31-րդ համարից և այս 3 համարները պիտի փորձենք շատ արագ սերտել, եղբայրներ։ Ուրեմն 31-րդ համարից առաքյալը ներկայացնում է ուրեմն մարդու, հոգևոր մարդու կենցաղ, նիստուկացը, նստել, ելնելը, ուտել, խմելը, առօրյա կյանքը, ինչ որ պիտի անի, ասում է, արդ եթե ուտեք, թե խմեք, եւ թե ինչ գործ որ անեք, ամեն բան Աստծո փառքի համար արեք։ Աստծո փառքի համար։ Ուրեմն տեսեք, ինչպես որ Հիսուսը իր կյանքը դրեց ողջ մարդկության փրկության համար, եղբայրներ, քույրեր, Աստուծո փառքի համար, նմանապես մեզանից յուրաքանչյուրից ակնկալվում է, որպեսզի ինչ որ մենք անենք մեր կյանքի մեջ, այն անենք Աստուծո փառքի համար։ Երեխան ուշադրություն այշել։ Ուրեմն նայենք ինքներս մեզ ստուգելու համար և հարց ուղենք ինքներս մեզ այս կամ այն բանը, ինչ որ անում ենք, մենք ինչի համար ենք անում, կամ ում համար ենք անում, ինչ նպատակ կա, որովհետև քիչ առաջ խոսեցինք, որ ժամանակից առաջ դատողություն չանենք, որովհետև Աստված է, որ սրտեր ու երիկամուկներ է քնում, սրտի խորհուրդներ է քնում, և բոլորիս գնահատականը Տիրոջից պիտի լինի։ Արդյոք անում ենք ամեն բան Աստծո փառքի համար, թե մեր ցանկության համար կամ մեր փառքի համար, իսկ մնացածը ինձ հետաքրքիր չէ։ Եթե այս հոգին է տիրում մեր կյանքի մեջ, մենք բնականաբար Քրիստոսի հոգու հետ կամ նրա բնության հետ որևէ կապ չունենք, եղբայրներ, որևէ կապ չունենք։ Չէ, որ Հիսուսն էր նույն պատվերն էր տալիս, որպես մենք աշխարի աղը և լույս լինելով հանդերձ, թող ասում է, այնպես լուսավորի ձեր լույսը մարդկանց մեջ, որպես մարդիկ տեսնեն ձեր բարի գործերը կամ բարի վարքագիծը, այսպես եթե ավելի պարզենք, փառավորեն ձեր հայրը, որ երկինքն է։ Հիմա մեր կյանքի մեջ իրապես Աստված փառավորում է, թե ոչ, որովհետև ասում է, այդ նույն ճրակը գրվանի տակ չեն դնում առանձին, դնում են աշտանակի վրա, մոմակալը աշտանակ է կոչում, որպեսի բոլորին լուսավորի։ Հիմա եթե Աստված մեր կյանքի մեջ ինչ-որ բան է փոխել, կամ ինչ-որ նպատակ է դրել, մենք դա իրավունք չունենք օգտագործենք մեր նպատակների, մեր կարիքների, մեր փառքի կամ մեր ծրագրերի նպատակով, այլ բոլորին այլ Աստծո հանձնված, Աստծո փառքի համար, եղբայրներ, քույրեր։ Որովհետև, երբ որ նայում ենք Աստծո խոսքի մեջ,
Ռոմեացիս 14-րդ գլխի ուրեմն 7-ից 8 համարների մեջ Պողոսը ներկայացնում է հետևյալ ճշմարտությունները, որ նույնիսկ եղբայրներ քույրեր մեզանից որևիցե մեկը ասում է իր անձի համար չի ապրում կամ իր անձի համար չի մեռնում, քազի եթե ապրենք, Տիրոջ համար ենք ապրում, եւ եթե մեռնենք, Տիրոջ համար ենք մեռնում, ուրեմն թե ապրենք եւ թե մենք մեռնենք, մենք Տիրոջն ենք։ Սա է Քրիստոսով լեցուն, Քրիստոսի բնություն ունեցող մարդու ապրելակերպը, նպատակը սա է, ոչ մեկ ասում է իր անձի համար չի ապրում, եղբայրներ քույրեր։ Շարունակելով, ուրեմն 32-րդ համարը, առաջին Կորինթացիների 10-րդ գլխի 32-րդ համարը ասում է գայթակության պատճառ մի եղեք, ոչ հրեաներին, ոչ հեթանոսներին, ոչ էլ Աստծո եկեղեցու։ Այսպիսին պիտի լինի հոգևոր Քրիստոսով լեցված մարդու ապրելակերպը, որ նա որևէ մեկին գայթակության պատճառ չլինի։ Դրա համար Պողոսը ասում է, որ այս ձևով եթե ապրեք, այս ընթացքը եթե վերցնեք, դուք Քրիստոսին նմանողներ կլինեք, ինչպես ինձ նմանողներ կլինեք, ինչպես ես եմ Քրիստոսի։ Խոսելով այս ուղղությամբ, առաքյալը օրինակ շատ հետաքրքիր նրբություններ է ներկայացնում կենցաղավարության մեջ, անգամ գերուխումի մեջ, անգամ մարդը կարող է գայթակության պատճառ լինել որևիցե մեկի։ Ես առաք ընթերցեմ Ռոմեացիս 14-րդ գլխի, ուրեմն 13-րդ համար, ասում է իրար մի դատեք, հապա որոշեք ձեր մեր մտքերի մեջ խոչ կամ գայթակություն չդնել որևիցե եղբոր։ Եղբայրներ քույրեր, ես այս մասին շատ եմ խոսել առաջներում Տիրոջ ողորմության, որ հոգևոր կյանքը դա նախ եւ առաջ անհատական կյանք է քո եւ Աստծո միջև եղած փողոլում, եւ նաեւ տարածվող, շրջապատի հետ տարածվող փոխադարձ հարաբերությունների կյանք է։ Եթե մեկը մոռացել է, որ ինքը գտնվում է միջավայրի մեջ, որպես աղ եւ լույս, որ իր ապրած կյանքը շատ կարեւոր նշանակություն իր միջավայրի մեջ, նա ըստ էության նա Տիրոջ համար է չի ապրում, նա իր անձի համար է ապրում։ Ես հիշում եմ տարիներ առաջ մի եղբոր հետ զրուցում էի նման թեմաներ, օգտագործում էր այս անգլերում ասված «I don't care» ասած հասկացողություն, որը շատ կոպիտ է։ Ես կարծում եմ, որ հոգևոր մարդու համար այս բարակապակցությունը չպիտի աշխատի։ Ոչ միայն «I don't care», այլ մենք «care» հոգտանող մարդիկ պիտի լինենք մեր միջավայրի մեջ։ Այս բան արեցիր կամ այն բան, այս խոսք ասեցիր, դա ինչ եղավ, օգտակար եղավ թե ոչ։ 20-21-րդ համարների մեջ ասում է «կերակուրի պատճառով Աստծո գործը մի քանդեք, ամեն բան մաքուր է, միայն այն մարդուն է գեշ, որ ուրիշը կգայթակղեցնի, լավ է միս չուտել, գինի չխմել, որևէ բան չանել, որով քո եղբայրդ կարող է ընկնել կամ գայթակղվել կամ տկարանալ»։ Տեսեք, Պողոսը մինչև որտեղ է գնում։ Գաղատացիների մեջ մենք նայում ենք դրա մասին, ես կուզեմ մի քիչ սրա մասին անդրադառնալ։ Պողոսը ոչ միայն խոսում է կերակուրի ուտելու և խմելու, ասենք, որոշ զգուշությունների մասին, եղբայրներ քույրեր, այլ նաև մարդու արտաքինն էլ շատ կարևոր։ Օրինակ Տիմոթեոսի թղթի մեջ, առաջին Տիմոթեոս 2-րդ գլխի 9-ից 10 համարները ձեր մոտ գրանցեք, ասում է Պողոսը օրինակ պատվեր է տալիս։ Ես կարծում եմ, որ սա ոչ միայն կանանց կամ քույրերին է վերաբերվում, հապա նաև եղբայրներին է, որ ասում է նույնպես կանայք վայելուչ հագուստով, ամոթխատությամբ և պարկեշությամբ իրենց զարդարեն, ինչպես վայել է աստվածապաշտությունը հանձնարած կանանց։ Այսօր օրինակ աշխարհը ունի իր պատկերացումները, այսպես ասած մոդա ասած հասկացողություն, մի փոքր այսպես անդրադառնանք և անցնենք առաջ, որովհետև վաղուց սրա մասին մենք չենք խոսել։ Աշխարհը ունի իր պատկերացումները, իր վերջապես ճաշակը, այսպես, բայց եկեք նայենք իրականության մեջ, եղբայրներ քույրեր, բաներ կա, որ արտաքինից վայել չէ հոգևոր, ասենք, Աստծո զավակին, քրոջը կամ եղբոր։ Եվ այս իմաստով
Եթե ընդհանրացնենք, որ գայթակության պատճառ մի եղեք ոչ, ոչ հեթանոսներին, ոչ հրյաներին և ոչ էլ աստծո եկեղեցուն, այսինքն բոլոր ուղություններով, սա նկատի ունի նաև մարդու ամբողջ էությունը եղբայրներ գիրեր։ Տերը թող օգնի մեզ, Տերը թող ամեն մեկի զորացնի։ Պողոսը խոսում էր նաև ոչ թե իր շահը փնտրելու, հապա նաև դիմացինի օգուտը փնտրելու կարևորության մասին առաջի կորինթացիների ուրեմն 9-րդ գլխի մեջ, տեսեք Պողոսը ինչ է ասում։ Շատ կարևոր ճշմարտություններ են։ Ասում է հետևյալը, ասում է տկարների հետ տկարի պես եղա, որպեսի տկարը շահեմ, ամենքի հետ ամեն բան եղա, որպեսի մեկ քաններ ապրեցինեմ, և սա ավետարանի համար եմ անում, որպեսի նրան կցորդ լինեմ։ Այսինքն առաքյալ պատրաստ էր, հոժար էր ամեն երբ զիջողությունների, միայն թե ոմանց շահեր, այսինքն գայթակության պատճառ չլիներ։ Գաղատացիների 4-րդ գլխի մեջ առաքյալը ասում է, ինչպես եղեք, ինչպես էլ ասում է, ես ձեզ նման եղա։ Պողոսը, երբ որ մտավ գաղատացիների մեջ, ինքը ներկայացավ այնպես, ինչպես որ ինքը ասում է, մարմնիս տկարությունով անգամ ասում է, ավետարանը ձեզ քարոզեցի։ Եվ դուք ասում է, ինձ հրեշտակի պես ընդունեցիք, եւ պատրաստ էիք ձեր աչքերն անգամ ինձ տալու։ Այսինքն Պողոս ուզում է ասել, որ ես էլ ձեզ նման մի անձնավորություն եմ, ինչպես օրինակ գրված է թղթերի մեջ, եթե չեմ սխալվում, Հակոբի թղթերի մեջ է գրված, ասում է Եղիան, ասում է, մեզ նման գիրքերի և ցանկությունների ենթակա մարդ էր, բայց աղոտ կարեց, 6 ամիս երկինքը փակվեց։ Ասելիքը հետևյալն է, որ Աստծո զորությունը, ներգործությունը բոլորի համար հասանելի է, միայն թե մենք հոժար լինենք, պատրաստ լինենք այն ընդունել և փափագող լինենք։ Քրիստոսին նմանող անձը, զորավոր անձ լինելով, պիտի կարողանա դիմացինի տկարությունը վերցնել, այլ ոչ թե ինքը գայթակղվի, նույնիսկ ին վնաս իրեն։ Ինչպես օրինակ ծնողները կարող են երեխաներին իրենց օգնել, ի վնաս իրենց, իրենց շահից էլ կարող են հրաժարվել, իրենց ունեցվածն էլ կարող են դնել, միայն թե երեխաները ապահով լինեն, նույնն էլ հոգևոր փոխհարաբերության մեջ է։ Այլապես հոգևոր կյանքը իր իմաստը կորցնում է, եղբայրներ գիրեր։ Ավետարանը իր զորությունը, իր որակը կորցնում է, եթե այս կյանքը մեր մեջ ի հայտ եկած չէ։ Մենք որ ասում ենք զորավոր ենք, առաջի ներկայացում Ռոմեացից 15-րդ գլխի առաջի համարից, պետք է տկարների տկարությունը վերցնենք, ոչ միայն մեր անձերին հաճո լինելու համար, հապա մեզանից ամեն մեկը շինության համար իր ընկերին հաճելի լինի բարի բաների մեջ, քանզի Քրիստոս էլ ոչ թե իր անձի համար հաճո եղավ, հապա ինչպես գրված է, քեզ նախատողների նախատինքները իմ վրաս ընկան։ Այդ քրիստոսանման բնությունը սա է։ Դու ասում ես, լավ, ոչինչ, թող դա իմ վնասի լինի, միայն թե եղբայր ես կամ քույր ես որևէ բանով չպակասի կամ չտկարանա տիրոջ գործի և նրա ճանապարհների մեջ։ Սա է եղբայր։ Եվ սրա մեջ երջանկություն կա, եղբայրներ։ Չկա ավելի երանություն, քան տալը, քան նվիրվելը։ Հիսուս օրինակ խոսում էր գայթակությունների մասին, ասում է, զգուշացրեք, որ այս տղաներից մեկին մի գայթակցրեք։ Նկատի ունի հավատքի մեջ տկար եղող կամ նոր սկսնակ, որտեղ ասում է, եթե նման մեկին հանկարծ գայթակցրեք, ավելի լավ է, ասում է, գնաս քեզ քո վզից մի աղացի քար կապես և քեզ ջուր նետես, որտեղ մենք գործ ունենք անմահ թանգագին հավիտենական հոգիների հետ, ինչպես սկզբում ասեցի, յուրաքանչյուր հոգի շատ թանգագին է, եղբայրներ գիրեր։ Չկարծեք, որ հենց այնպես, դե ինքը սենց ասեց, ես էլ նենց ասեցի, ինքն էլ թողեց ու գնաց, և եսպես հանգստանում ենք ինքներս մեզ արդարացնելով, ոչ, այսպիսի բան գոյություն չունի հոգևոր կյանքի մեջ, եղբայրներ գիրեր։ Ես մի մեջ բերում անեմ, տեսեք,
Ի սկզբանե մարգարեական խոսքի մեջ մենք կարդում ենք, որ Հիսուսին մարգարեները տիրոջ խոսքը որակում են որպես ընտիր վեմ եւ նաեւ գայթակության եւ գլորման քար։ Հետաքրքիր է, չէ՞։ Մենք այսքան ժամանակ խոսում ենք, որ մեկին գայթակություն չենք, բայց Հիսուս ինքը գայթակության վեմ կոչվեց, գայթակության քար անհավատների համար։ Օրինակ Հիսուսը, երբ որ խոսում էր իր աշակերտների հետ, եղբայրների քույրերի հետ, ասում էր հետևյալը, ասում է, այս բանը ձեզ գայթակղեցնում է, 6-7 գլխից եմ կարդում, 6-7 գլխի, 61-62 խիստ է այս խոսքը աշակերտների, ինչ էր ասել Հիսուս, ասել էր, որ եթե իմ մարմինս չուտեք, Եվ իմ արյունս չխմեք, ձեր մեջ կյանք չեք ունենա։ Աստվածային խորհուրդ է բացատրում։ Ոչ թե մարդակերության կամ արյուն խմելու մասին է խոսքը, եղբայրներ, այլ աստվածային խորհուրդ է բացահայտում, որ եթե ես ձեր մեջ չբնակվեմ, ձեզ համար հաց և ջուր չլինեմ, դուք ձեր մեջ կյանք չեք ունենա։ Եվ Հիսուսը, երբ հասկացավ իր աշակերտներին այն բանի համար, որ տրդունջ են անում, ասեց, սա ձեզ գայթակղեցնում է։ Հապա ինչ պիտի խորեք, եթե տեսնեք որդու մարդու ելնելը, ուր որ ինքը առաջ էր, այսինքն նրա համբարձվելը, երբ որ ձեր աչքերով տեսնեք, պիտի հասկանաք, թե աստվածային խորհուրդը որքան մեծ է, որքան մեծ է։ Պատկերացրեք, նույնիսկ 70 աշակերտները թողեցին և գնացին Հիսուսի մոտ։ Եվ Հիսուսը դարձավ իր 12-ին, ասեց, միթե դուք էլ եք ուզում գնաք, դուք էլ եք գայթակղված։ Պետրոս ասեց, ուր պիտի գնանք, Տեր, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Վերջապես երրորդ տեղը, որ առաքյալը հիշեցնում է իր օրինակ, իր նմանությունը, դա գրված է Ֆիլիպեցիների 4-րդ գլխի 8 և 9 համարների մեջ։ Ափսոսում եմ, որ ժամանակը չի բավարարում։ Տեսեք ինչ ասեմ, վերջապես եղբայրներ, որպեսզի խաղաղության Աստվածը մեր մեջ լինի, մեզ հետ լինի, ինչ է առաջարկում կամ ինչ կոչ է ուղում Պողոսը մեզ բոլորիս, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ ճիշտ է, այսինքն Աստծո խոսքի համաձայն է, ինչ որ պարկեշտությունով է, տեսնում եք պարկեշտությունը որտեղ է, ինչ որ արդարությունով է, ինչ որ մաքրությունով է, ինչ որ սիրով է, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն, ինչ գովություն, որ կա, նրանց մասին մտածեք, խորեք, ինչ սովորեցիք առակ և լսեցիք ու տեսակին վրաս, տեսնում եք Պողոսը արդեն գնաց նորից իր օրինակին, ինչ որ տեսակին վրաս, այն արեք և խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Այսինքն այն մարգարիտ խոսքը, ճշմարտությունը, եղբայրներ, գրեթե ինչպես Հակոբոսն ասում, խոսքը միայն լսողներ չլինենք, այլ խոսքը կատարողներ լինենք, որովհետև նա, որ խոսքը կլսե ու չի կատարել, կնմանի մարդու, որ հայդու մեջ, Աստծո խոսքի մեջ տեսավ մարգարիտը, տեսավ ճշմարտությունը, չափանիշը տեսավ, Քրիստոսի էությունը տեսավ ու անցավ։ Դեք այսօր շատերին է խոսվում ավետարանի մասին, նրանք, ովքեր, ասենք, մանկության շրջանի մեջ մի փոքր փորձառություն ունեցել են, աստվածաշունչ են կարդացել, կամ Կիրակնօրյա դպրոց են գնացել, կամ չգիտեմ, ինչ-որ եկեղեցական արարողության են մասնակցել, ասում եմ, ես դրանք բոլորը գիտեմ, բոլորն է գիտեմ, այսինքն այն մեծ արոստի նման, որ ասում եմ, ես դրանք մանկությունից ի վեր գիտեմ դրանք, բայց գիտենալը քիչ է, եղբայրներ, մենք կարող ենք շատ բան իմանանք, բայց մեր սիրտը ինչի ասում այդ խոսքի վերաբերյալ։ Մեր սիրտը ներդաշնակ է այդ խոսքին, թե ոչ։ Թե մենք մեր այսպես անգլերեն բարկա private կյանքն ենք ապրում, մեր անձնական կյանքն ենք ապրում, գալիս ենք եկեղեցի, հավատացյալ ենք, այսքան տարիների եկեղեցու անդամ ենք եւ այլն եւ այլն։ Բայց մեզ համար բացահայտված է մի հայլի, ինչպես Հակոբոսն ասում, հայլի մեջ նայողը անցավ գնալ, որը մեզ պիտի օգնի, որպեսզի մենք այդ նույն պատկերին կերպարանակից ենք, և այդ հայլին, եղբայրներ, եթե կուզեք, հավատալ, դա ավետարանն է,
դա Աստծո խոսքն է, որով մենք ինքներս մեզ կարողանում ենք բնորոշել, թե ով ենք մենք իրականության մեջ։ Քրիստոսի կյանքը մեր մեջ իրականություն է, փափագելի է, մենք այդ ընթացքի մեջ ենք, թե մենք մեր առանձին կյանքն ենք ապրում մեր խառնվածքով, մեր բնավորությունով, մեր մեծամտությամբ, գոռոզությամբ, հպարտությամբ, ինչ որ կուզեք։ Բայց մենք ամենքս, գրված է 2 Կորինթացիների 3 գլխի 18-րդ համարի մեջ, բայց մենք ամենքս, որպես թե հայելու մեջ տեսնելով նույն պատկերի համաձայն կնորոգվենք փառքից փառք, որպես թե Տիրոջ հոգուց։ Իսկ ուր որ կա Տիրոջ հոգին, այնտեղ կա ազատություն։ Թող Տերը օրհնի մեզ ամեն մեկիս, եղբայրներ, երբ որ մենք Տիրոջ խոսքը որպես հայելի վերցնում ենք, Տիրոջ ասում է փնտրեցեք գրքի մեջ, եթե մենք նրա օրինակը տեսնում ենք, Աստծո Սուրբ Հոգին այդ նույն կենդանի օրինակը որպես կենդանի խոսք մեր մեջ կարող է այսօր ևս տրամադրել, որպեսզի մենք օրեոր նրա բնությանը ավելի հաղորդ ունենք և նորոգվենք փառքից փառք նույն պատկերին, որպես թե Տիրոջ հոգուց։ Թող Տիրոջ անունը փառավորվի, մեր ժամանակը սպառված է, կանգնենք միասին երգեցողության, որից հետո աղոթ պիտի անենք։ Jesus, Aleka, Ichin, Kosaruza, Erika, Akamor, Akamora, Ura, Hutsune, Kese, Aylena, Jera, Hutsune, Kese, Hey!
Thank you.